Ողջույն, սիրելի աշակերտներ։ Ողջույն, պարոն տնօրեն։ Շնորհավորում եմ անկախության 27-րդ տարեդարձի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Այս առիթով հնչեցնել Հայաստանի Հանրապետության հիմնը։ Եվ Եվ բարձրացնել երանգի դրոշը։ Եվ պատասխանը միանշանակ էր, առանց կասկածների հայերը Հայաստանում այո են ասում անկախությանը։ Հայաստանի անկախ Հանրապետության անցած 27 տարիները հայոց պետականության վերստեղծման, հայերի ինքնության ամրապնդման, ավտանակների պահպանման տարիները։ Ուշտերդ ջուր, ինքը տավաս, դու պարտենի սաղարթաշատ, արունի վարդ պրված պշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, Մագաղաթյան Մատյանի թերդ, դու զվարդնոց ավեր տաճար, Կոմիտասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունգ ծորում, դու հոլովել անուշ ծորում, փայլ գութանի արծաթ խոփի, դու նետ, նիսակ, մկունդ կոպի, դու հայրենի ծխանի ծուղ, դու անգիրվեր, դու սասնածուր։ Իմ Փարապանց, իմ Տարապանց, իմ Բարձրանուն, իմ Քաղցրանուն, դու մրգերի շտեմ արան, ոսկեվազյան գինում արան, դու թավշեդեղց, դու փրփուրած, Արտաշատյան խաղող սևաչ, դու Սևանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան կանչող փարոս, դու հայկական գերբ ու դրոշ, խոսում վկա կոտորածի, դու ճիտաշկ ցանկացածի, արդարության ահեղածյան, սրիպածյան, սիրոմածյան, միշտ հին ու նոր, իմ Հայաստան։ Եվ կետեցինք մենք իսկական ազատ, անկախ մայրը։
Հայր Հայաստան ազատ, անկախ, դու մեր օրյան սրբազան, հոստանում ենք լինել պաշտպան ու քաջ զինվոր քեզ համար։ Երջանկության գաղտնիքը անկախության մեջ է, իսկ անկախության գաղտնիքը խիզախության։ Այդ խիզախության, արիության եւ աննկուն կամքի շնորհիվ եղավ, որ այն ինչի մասին դարեր երազել ու փապակել են մեր պապերը, իրականություն դարձավ։ 27 տարի առաջ մեր պատմության մեջ բացվեց մի նոր էջ, հրճակեցինք մեր ինքնիշխանության անկախությունը։ Այդ որոշումը փոխեց Հայաստանի ոչ միայն կարգավիճակը, այլև ճակատագիրը, որը միավորեց բոլորիս։ Պետություն ունենալը պատիվ է ու առավելություն։ Եվ այդ գիտակցումով, չնայած բոլոր դժվարություններին ու փորձություններին, մենք կարողանում ենք պահպանել հիմնական արժեքը՝ պետական անկախությունը։
Մեր միջոցառումը մտեցավ ավարտին։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս այս պարահեղ տոնի կապակցությամբ և շնորհակալություն հայտնում միջոցառման կազմակերպիչներին՝ Անուշ Ստեփանյանին, Ամալիա Հովհաննիսյանին, Պարսուց Արմենան Հուլյանին։ Բարին անցեց։